Բարև ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ես գտնվում եմ Արագածոտնի մարզում ու ինչի եմ սա ասում, որովհետև սենց բարձրունք է, ժողովուրդ ջան, լը տեսեք, իմ հետևում այնտեղ հեռվում սարերը բան, ու ստեղ գյուղում, Ուշիի գյուղում, փոքրիկ մի գյուղ է, գոյություն ունի ահավոր մի գեղեցիկ մանկապարտեզ, որը վերակառուցվել է, կառուցվել եւ վերակառուցվել է եւ ստեղ կանգնած եմ ես։ Սա ուղղակի տեսարան է ստեղից, որ սենց նայում եմ այս սարերը բան, ոնց որ կինոյի մատերիալ, եմ որ ասում եմ։ Տեսեք, հեռվում փոքր արևն էլ այնքան շատ է, հələ այնտեղ նայեք, բարձր, ասենք մի քանի կիլոմետր, 1 կիլոմետր բարձրությունից նայում ենք ներքև ու այսպես շրջակայքը սենց շարունակվում է։ Ուրեմն էսա Ուշիի մանկապարտեզն է, 100 երեխա է ստեղ, տեղ կա 100 երեխայի, եւ եթե չեմ սխալվում, էլի 300 միլիոնի շուրջ, ես այդ տրամատ ինֆորմացիան ունեմ, ուրեմն այո, 300 միլիոն դրամի շուրջ տրամադրվել է այս մանկապարտեզին։ Մանկապարտեզի շուրջը մի քիչ պտտվենք, որպեսզի տեսնեք, սա հրաշք մի տեղ է, հրաշք մանկապարտեզ։ Չկա, մեր մոտ Հոլանդիայում այս մասշտաբի, այս ձևի չկա։ Տեսեք, այնտեղ սարերը, արծիվը, տեսեք, օդում արծիվները։ Տեսնում եք, ժողովուրդ ջան, չգիտեմ կամերայով երևում է, բայց արծիվը օդով գնում է։ Հələ նայեք։ Տեսնում եք, սավառնում է։ Ինչ բնություն կա ստեղ, էլի։ Ուրեմն սա այդ մանկապարտեզն է, հիմնովի նորոգված, արդեն շահագործում են, արդեն երեխեքը ներսն են, նոր իմացա, որ քնած են։ Մենք երեխաներին չենք խանգարի իհարկե, բայց բերեք մտնենք ներս։ Չգիտեմ դուռը այստեղից հա թե չէ, բայց հիմա կփորձենք։ Ահա, այստեղ մարդ կա ներսում։ Փորձենք այստեղ։ Այստեղ էլ մի վայրկյան, ստեղ կարող ենք այստեղից ներս մտնել։ Մտնենք ներս։ Սա արդեն պատրաստ է այս մանկապարտեզը։ Մի փոքր ցածր կխոսա, հələ գույների տարբերությունը տեսեք, հələ տեսեք։ Այս գույները ազդում են երեխաների հոգեբանության վրա։ Եվ տեսեք ինչ ուրախ գույներ, ինչ կոկիկ։ Հələ ստեղ նայեք, ժողովուրդ ջան։ Սա է մանկապարտեզը, այսենց պիտի լինի։ Քնած են երեխաները։ Հələ ստեղ նայեք։ Սա հրեշտակների սենյակն է։ Բերեք չխանգարանենք բալիկներին, ասեք իրենց խմեչների ջրի այդ բաժակները։ Հələ ստեղ նայեք։ Աթոռները։ Տեսնում եք, ամեն ինչ արվել է, որպեսզի ուրախություն բերեն երեխաներին, գույներով, ֆորմերով։ Այստեղ նայեք, ինչ հաճելի է երեխաների համար այստեղ լինելը։ Սա ինչ սենյակ է։ Փորձենք զուգարանա, փորձեցինք։ Մեկ-մեկ ասում է խիզախ պետք է լինել։ Տեսեք, սրբիչները մաքուր, հələ այստեղ նայեք։ Մաքուր, դուրսը նայում ես, էլի տենց ձմեռային վիճակ, իսկ այստեղ, հələ այստեղ, հələ այստեղ նայեք, նույնիսկ այստեղ գույներով, բանով, ուրախ, հələ նայեք, ժողովուրդ ջան։ Ախր ես պատկերացնում եմ, ինչ հանգստությամբ եւ ուրախությամբ ծնողները երեխաներին ստեղ են բերում, քանի որ բարեկարգ է, մաքուր է, անվտանգ է։ Ախր ոնց կարելի է սա չտեսնել, չգնահատել։ Հո, կներեք, մտա երեխաների սենյակ, որտեղ քնած են, դա չի կարելի, որ ասում է խիզախությունը ստեղ թողեց արդեն։ դուրս գանք։ Թե չէ, սա կասեն են Հոլանդիայից եկած ձյաձյան եկավ խանգարեց, իհարկե չի կարելի բալիկներին խանգարել։ Առաջանանք, տեսնենք էլ ինչ կա։ Տեսեք, ուրախությունը, գույները, լստեղ նայեք, մեծությունը, պատկերացնում եք 100 երեխա գյուղից բերում են ստեղ ծնողները և հանգիստ գնում են իրանց գործերին։ Տեսեք, մաքուր, պատշաճ, անվտանգություն։ Դահլիճն է այստեղ։ Դահլիճ։ Ահա։ Տեսեք։ Դաշնամուր էլ ունեն երեխաները։ Քանի որ քնած են երեխաները, չենք նվագի, բայց ստեղ նվագում են, երգում են, խաղում են, պարում են։ Ես իմ մանկությունից սենց շատ լավ հիշողություններ չունեմ, որ ասեմ մանկապարտեզներից բանից, այս սենց նայում եմ բարի նախանձով բուժկետը։ Կարելի է մտնել։ Հա, բուժկետ մտնենք։ Բարև ձեզ։ Ես ձեզ չեմ նկարում, հանգիստ եղեք, ուղղակի բուժկետը կուզեինք տեսնենք։ Տեսնում եք, ասեք ինչ մաքուր, տեղը տեղին։ Մինչև 180 սանտիմետր երեխաները կարող են այստեղ, չկան այդպիսին բարձրահասակ, չէ։ Շնորհակալ եմ, ձեզ բարի օր։ Ինչ կա։ Չէ, աշխատում են մարդիկ, չխանգարենք։ Ասենք խոհանոց կարող ենք դիտել։ Իհարկե ուզում ենք։ Բարև ձեզ, չէ, ներս չենք մտնի։ Հասկանում ենք, որ չի կարելի, բարև ձեզ։ Սի համ մտնեմ, նկարեմ, համ էլ շնորհակալություն, որ բալիկներին սնունդ եք պատրաստում։ Ընկերներ ջան, հիգիենայի օրենքներ կա, որը չի թույլատրում ներս մտնել, որը հասկանալի է։ Ու գլխարկ պիտի ունենաս, շորեր, ու շատ լավ է, որ պահպանվում է դա ստեղ։ Պատկերացնում եք, գյուղ տեղ, հենց էս է, էլի, գյուղ տեղ, եմ որ ասում եմ, բայց ամեն ինչը պատշաճ, սա ուղղակի հրաշք է։ Խմբասենյակ։ Ինչ է։ Խմբասենյակ։ Խմբասենյակ։ Okay։ Հա, էլի սենց սիրուն։ Տեսեք, Ժորժ ջան, մանկապարտեզը կա, Հովհաննես Թումանյանը կա, կրթության ակունք և շատ մաքուր, բարև ձեզ։ Տեսեք, ամեն ինչը տեղը տեղին, հայկական եռագույն։